Բարև ձեզ։ Կոռուպցիայի հետ որևէ կոմպրոմիս չի լինելու։ Մենք հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետությունից կոռուպցիան արմատախիլ է արվելու։ Մենք այս նպատակին հասնելու ենք ամենավճռական և ամենաարդյունավետ քայլերով։ 2018 թվականին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ամեկ պլյուսի եթերում բանավեճը, որը կազմակերպվել է արդարացի դատաիրավական բարեփոխումների ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարական զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը և իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։ Բանավեճին մասնակցում են Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի Հանրային ծառայողների վարքագծի վերահսկողության վարչության պետի պաշտոնակատար Տիգրանուհի Խալաֆյանը, արդվադատության նախարարության հակակոռուպցիոն քաղաքականության մշակման և մոնիթորինգի վարչության պետի պաշտոնակատար Եփրեմ Կարապետյանը և Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Վարուժան Հոկտանյանը։ Բարև ձեզ, պարոնայք և Տիգին Խալաֆյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես, վարչապետի այս հայտարարությունից հետո ինչ է փոխվել Հայաստանում և իսկապես կառավարությունը, իշխանությունները անդադրում պայքարեն մղել կոռուպցիայի դեմ, և հիշեցնեմ նաև, որ կառավարության 2021-26 թվականի ծրագրում նույնպես նշված է, որ կառավարությունը իր հակակոռուպցիոն գործընթացներում հաջողելու համար ունի բավարար քաղաքական կամք, և այդ կամքն իրական արդյունքի վերածելու համար շարունակելու է հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի ստեղծմանը և զարգացման ուղղված անհրաժեշտ աշխատանքներ։ Պարոն Սաքունց, ձեզանից սկսենք, վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ինչպես նաև կառավարության, նրա ղեկավարած կառավարության այս խոստումները, որ փուլում են, իրականացվել են, իրականացվում են, ըստ ձեզ։ Կարծում եմ, վարչապետը ոչ միայն այդ արտահայտությունն է արել, այլ եթե կոռուպցիայի հետ կապված որևէ հարց լինի, ապա ինքը պատրաստ է անմիջապես նաև պատասխանատվություն կրել, որովհետև նաև անձնական պատասխանատվության մասին է նաև վկայել իր տարբեր դրսևորումներում։ Հիմա եթե նայենք 2018 թվականից մինչ հիմա, ասենք թե ինչ է արվել, պետք է մի քանի մակարդակներով, եթե նայենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, իր ձևավորման առումով, որպես ինստիտուտ, հակակոռուպցիոն, ռազմավարություններ և նաև բավական լուրջ և ծավալուն աշխատանքներ, օրենսդրական լուրջ փոփոխություններ, նկատի ունեմ նաև շահերի բախման հետ կապված, վարքագծի կանոնների հետ կապված, այսինքն ինչ-որ աշխատանքներ իրավական դաշտում, որոնք անդրաժեշտ և ինստիտուցիոնալ դաշտում, որոնք անդրաժեշտ են կոռուպցիայի կանխարգելման և դեմ պայքարի, կարծես թե բավարար մակարդակով կա։ Երբ որ խոսք նկատի ունեմ նաև կներողություն, ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեն, որ առանձին ուրեմն դատարանը, գլխավոր դատախազի տեղակալ կոռուպցիոն հանցագործությունների գծով և ամբողջ վարչություն, ապօրինի գույքի վերադարձի հետ կապված օրենսդրություն, նաև հակակոռուպցիոն դատարան և այլն, սա որպեսզի ամբողջական լինի պատկեր, եթե ինչ-որ բան ինստիտուցիոնալ համակարգը, կարծեք թե քիչ թե շատ ստեղծվել է, իսկ արդյունքը պայքար արդյունավետ է։ Ես հիմա ասենք դրանք, չէ, ինստիտուցիոն թե շուտ է դատել։ Ներողություն, ես փորձեցի հնարավորին չափով ամբողջական պատկերը, որովհետև նոր ինստիտուտներ էին, այդ ինչ-որ ես նշում եմ, բայց զուգահեռաբար նույն օրենսդրական հետ կապված ունենք խնդիրներ, օրինակի համար, տեսեք, ինչքանով ենք մենք համարում կոռուպցիայի կանխարգելման և դեմ պայքարի տեսակետից պաշտոնատար անձանց պահպանման համար ծախսերի գաղտնագրումը, չէ՞, վերջնաշով պահպանության համար ծախսերը դրանք համարվեցին որպես գաղտնի տեղեկություն, սա նույնպես փաստ է։ Ինչքանով է ասենք, թե կոռուպցիայի դեմ պայքարի տեսակետից տրամաբանությունը համապատասխանում, որ ազգային ժողովի պատգամավորներին յուրաքանչյուրին ամին-ամիս տալիս են այդ 250 հազարական դրամները, որոնց վերաբերյալ հաշվետվություն չեն ներկայացնում։ Պատգամավորական հավելավճարը, թե պարգևատրում հավելավճարը։ Ես հավելավճարի մասին դեռ չեմ խոսում։ Պարգևատրում խոսքը վերաբերում այն ընթացիկ իրենց աշխատանքների կազմակերպման համար գումարների հատկացման մասին։ Երբ որ նայում ենք, ասենք, նույն կոռուպցիայի
կանխարգելման կամ դրադեմ պայքարի տեսակետից աշխատավարձների բարձրացումը դատական համակարգում, ասենք նույն պարեկային ծառայության, հա, իհարկե լրիվ տրամաբանական է պետական ապարատում, ասենք թե ընդհանրենք հավելավճարների կամ չի մի շոր ձևով, բայց արդյոք այդ հավելավճարների ձևով պետք է լինի, երբ որ դրանց տրամադրման կամ հատկացման մեխանիզմը հստակ չի։ Ինչպես պետք է լինի։ Դա պետք է աշխատավարձ սահմանվի հստակ, մարդկանց աշխատավարձը բարձրացվի։ Բայց օրինակի այնպիսի կարևոր բնագավառները, ինչպեսին ասենք թե կրթության բնագավառն է, նույն համաչափ, որը շատ կարևոր չէ, ընդհանուր կրթական կոմպոնենտը կարևոր կոմպոնենտներից մեկն է, նույն կոռուպցիայի դեմ պայքարի տրամաբանությունը կիրառվել է արդյոք, նկատի ունեմ մանկավարժների, ուսուցիչների, դպրոցական համալսարանի, իհարկե ոչ, կամ երբ որ նույն ոստիկանությունում պարեկային ծառայության աշխատողներն են բարձր աշխատավարձով, իսկ մնացած ոստիկանության բաժինները կամ բանը, թեկուզ հիմա ներքին գործերի նախարարության, նույն համաչափ չափով մոտեցում չկա։ Էլ չեմ խոսում այնպիսի ցայտուն դրսևորումները, որոնք վերաբերվում են քաղաքական կոռուպցիային, որի ցայտուն տիպիկ օրինակ հանդիսացավ Երևանի ավականու ընտրությունների ժամանակ, կառավարող կուսակցության, քաղաք պայմանագիր կուսակցության, այո, նախընտրական հիմնադրամին այն նույն մեխանիզմով դրամական փոխանցումները, որոնք գոյություն ունեին եւ կիրառվել էին մինչեւ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը նախորդ իշխանության ժամանակ։ Ես հիշեցնեմ նաեւ ձեզ, պարոն Սակունց, շատ տեղին ժամանակ, որ ռազմավարության մեջ, հակակոռուպցիոն ռազմավարության մեջ նշված է, որ բարելավել կուսակցությունների ֆինանսական գործունեությունը, այսինքն ռազմավարության գործունեությունը, չէ, դա ուսան լուրջ քայլ կատարվել է, երբ որ կուսակցությունները պետական բյուջեից ֆինանսավորում են ստանում, ըստ ձայների դեռ որոշակի մեխանիզմ կա դրա մեջ չխորանալ։ Այո, պետական բյուջեից, բայց խնդիրը վերաբերում է ընդամենը, ես ասեցի, նախընտրական հիմնադրամին գումարների փոխանցման օրինականությունը, լրագրողական հետաքննությունը բացահայտեց, մենք միջև հիմա այդ քննության արդյունքների հետ կապված որևէ տեղեկություն, թե ինչ բացահայտվեց, չբացահայտվեց, գիտեք, քաղաքական պատասխանատվության ինստիտուտը նաև դրա մեջ է կայանում, հա, դրանում է կայանում, երբ որ դու դիրքորոշում ես արտահայտում, դու գլսել ես որևիցե պաշտոնական դիրքորոշում այդ երևույթի անթույլատրելիության։ Նիկոլ Փաշինյանը բառացի չեմ հիշում ինչպես արտահայտվեց, բայց կարծեք թե ասեց վատ բան է եղել, թե տխուր բան է եղել։ Վատ բան չէ։ Բայց ուրիշ բան էլ ավելացրեց, որ այո, դա շատ հիասթափեցնող է ինձ իրականում, բայց սրա մեջ հանցագործության նշաններ չկան եւ ոչ մի հետաքննություն չեղավ, այնպես որ այն խոսքերը, որ դուք մեջ եք վերում, ու այն գործողությունը, որ կատարվել է, հա, թվում էր, թե այդ խոսքերը, այդ գործողությունների նկատմամբ պետք է լինի քաղաքական կամքի եւ, բայց հենց քո ենթակա կամ քո քեզ վերաբերող կառույցի հետ մենք չենք խոսում, չէ՞, ասենք բանի պետական գնումների հետ կապված բազմաթիվ հարցերը, սրանք չեն վերաբերվում ոչ անձնությանը, չեն վերաբերվում ոչ ինստիտուտների ձևավորման փաստին, բայց ինստիտուտների վարքագծին, եւ այստեղ շատ կարևոր վարքագիծը, ընդհանրապես միշտ պետք է հիշենք, որ եվրոպական դատամբ, երբ որ գործը քննվում է, դիմումը քննվում է, այդ կա մի հատ կարևոր որակում, որը կոչվում է ջանքերա գործադրել պետությունը, ասել թե ջանք չի գործադրվել, մենք խոսում ենք արդեն այդ ջանքերի, ոչ պատշաճ ջանքերի արկայության մասին, բացակայություն, եւ ի վերջո շնորհակալություն, պարոն Սակունց, մյուս բանախոսներն էլ, խնդրեմ պարոն Հոգդանյան, հետո նոր կանցնենք պետական կառույցների ներկայացուցիչը։ Պարոն Սակունցը բավականին մանրամասն ներկայացրեց ինստիտուցիոնալ եւ իրավական օրենսդրական բարեփոխումները, նու այնինչ ընդունվեց, ինստիտուցիոնալ համակարգ վերջապես ստեղծվեց, որ մենք տարիներով ասում ենք, որ պետք է լինեն մասնագիտացված կառույցներ, հակակոռուպցիոն դատարաններ, կոռուպցիայի կանխարգելման մասնագիտացված մարմին, կոռուպցիայի քրեական հետապնդման բացահայտման մասնագիտացված մարմին, այդ ամենը կյանքի կոչվեցին, օրենսդրական դաշտ նույնպես ապօրինի ծագումն է սոգույքի բնականձում եւ այլն, բայց եկեք նայենք ուրեմն այլ չափանիշներով, որը ինչ որ բան կարող է ասել, թե այդ ամենը ինչպես է իմպլեմենտացվում,
Որտեւ կարելի է շատ ես միշտ բերում եմ սրանից 5 տարի առաջ Ուկրաինայում, երբ որ գնացինք այդ երևի Արտուրն էլ հիշում է, եւ այնտեղ էլ ստեղծեցին ամեն ինչ, ունեն բոլոր մարմինները, բայց էլի երբ որ նայում ենք իրավիճակ կոռուպցիայի այն ժամանակ շատ վատ էր, ես հիմա չգիտեմ այս պատերազմը դա հետագայում երևի Կերևան ինչպիսին է, բայց դրանք շատ ցածր էֆեկտիվությամբ էին աշխատում. Այնպես որ սա է խնդիրների խնդիրը, ինչպես աշխատացնել այդ ամենը. Հիմա նախ ինչու եմ ես ասում, որ հաջողությունները մեծ են։ Իհարկե, այն ինչ որ կար մինչև Թավշյա ոչ բռնին, դրա համեմատ իհարկե էական լավացում եղել է, երբ որ մենք նայում ենք ընկալումներով, որը ներկադրությամբ միակ հուսալի չափիչն է կոռուպցիայի իրավիճակի։ Այսինքն, պարոն Հոկտանյան, շատ կարևոր օղակներից կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ներկայացուցիչը մեր մոտ է, եւ երբեմն դժգոհություններ են լինում նաեւ հանձնաժողովի գործունեությունից, որ ճիշտ որոշումներ չկայացրեց կամ օրենսդիրից կամ այլ կառույցներից, որոնք հանձնաժողովի կազմը բավարար ժամանակին բավարար չափով չեն լրացնում, բայց պետք է երևի թե այդ էլ դայլա, եթե այդպիսի տպավորություն կա, որ ոչ թե խորանում են խնդրի մեջ, այլ խնդիրը փորձում են հասցեագրել այնտեղ, որտեղ այդ խնդրի տեղը չի։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը լիազորությունների շրջանակում է գործում։ Այսինքն հաջորդ հարցը, արդյոք այդ լիազորությունները բավարար են, որպեսզի իրապես արդյունավետ լինի, ես ուսամ դրա մասին ավելի կոնկրետ կներկայացնեմ, այսինքն այսինքն խնդիրը հանձնաժողովի մեջ չի։ Այո, հանձնաժողովի կարգավիճակի եւ լիազորությունների մեջ։ Ես բանը լավելաս, հենց նույն եւ կանխարգելման եւ բացահայտման, դեք այդ ամենը պետք է դիտարկել կոնտեքստում, այսինքն եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եւ հակակոռուպցիոն կոմիտեն, դրանք գործում են ինչ որ քաղաքական, սոցիալական, տնտեսական ինչ որ միջավայրում, եւ այստեղ է որ գալիս է գլխավոր այն հարցը, որ օրինակ երբ որ շատ են նշում Սինգապուրի օրինակ, ինչու հաջողվեց, այնտեղ ամեն ինչ սկսվեց այդ կոնտեքստի փոփոխությունից, տնտեսական, քաղաքական, սոցիալական խորը ռեֆորմներ, եւ դրանից ածանցվում էր արդեն հակակոռուպցիոն բարեփոխումները։ Եթե դուք կոնտեքստը չեք փոխում, դրա սпасել, որ միշտ կլինի դժգոհություն այդ մասնագիտացած մարմինը։ Կոնտեքստը ես չեմ տեսնում այն հզոր լուրջ բարեփոխումը տնտեսության, քաղաքականության ու Արտուրը բերեց հենց նույն այդ կուսակցությունների ֆինանսավորման այդ խնդիրը, եւ Ինֆոկոմը բացահայտեց, եւ հետո էլ Civilnet-ը բացահայտեցին, դա արդեն ցույց է տալիս։ Գիտեք, ես քանի որ ժամանակին ընտրական գործընթացներում շատ ավելի ներգրավվել, քան թե հիմա, առաջին ընտրական օրենսգրքում 99 թվականի ընդունված թույլատրվում էր իրավաբանական անձանցից նվիրատվությունները, հետո դա հանեցին։ Հիմա պարզ չի, որ այդ ամենը, որ արվել են, դրանք հենց նույն իրավաբանական անձինք են արել, ֆիզիկական անձանց միջոցով։ Հա, ֆիզիկական անձանց, եւ սա փաստորեն կեղծավոր մթնոլորտ է առաջացնում, այսինքն շատ հանգիստ կա, եւ այն ժամանակ մենք օրինակ 2007-8 թվականի ընտրություններին այն ժամանակ կարելի էր անել, հենց մենք բացահայտեցինք 2008-ին Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, որ պայքարում էին, մոտ 1612 իրավաբանական անձանցից 1604-ը արել էին Սերժ Սարգսյանի օգտին նվիրատվությունը։ Այո, նվիրատվությունը։ Դրանից հետո արվեցին համապատասխան եզրակացություններ, եւ երկրորդ ընտրական օրենսգիրքը, երբ որ եղավ 2011 թվականին, արգելվեց իրավաբանական անձանց գործունեության մեջ, գործունեության մեջ ծածկադրմփոս արվեց։ Ես հույս ունեի, որ հետագայում դա կփոխվի, բայց այդպես էլ չփոխվեց, եւ եթե թողնեին, մենք կունենայինք նորմալ պատիվ, այս սկանդալը չէր լինի։ Այս սա եմ ես ուզում նշել, որ եթե դու քաղաքական լուրջ բարեփոխում չես անում, խնդիրը գալու են ու հանգելու են նորից այսպիսի այլանդակ երևույթ։ Շնորհակալություն Տիկին Խալաֆյան, միգուցե դուք ընդհանուր միգուցե եւ կցանկանաք պատասխանել, բայց ամեն դեպքում հանձնաժողովի տեսանկյունից ի՞նչն է խանգարում հանձնաժողովին ավելի արդյունավետ պայքարել նման երևույթների դեմ։
Ես եթե թույլ կտաք, սկսեմ ինստիտուցիոնալ մարմինների ձևավորումից, ինչպես արդեն նշեցին գործընկերները, նախ մի կողմից դա ենթադրում է համապատասխան օրենսդրական դաշտի իրավական նորմերի առկայություն, դրանից բացի արդեն բուն ինստիտուտների կայացմանը նպաստող գործընթացներ ինստիտուտների ձևավորումը որպես այդպիսին, հանձնաժողովի գործունեության սկզբից երևի թե շատ երկար ժամանակ չի անցել, հա, ընդամենը 4 տարի մի փոքր ավել կամ արդեն շուտով կլինի հանձնաժողովի գործունեության 5 տարին։ Հանձնաժողովի լիազորությունների հետ կապված կան որոշակի տարանկալումներ եւ հասարակության եւ գործընկեր կազմակերպությունների կողմից երբեմն եւ նաեւ հաճախ ինստիտուցիոնալ մարմինների լիազորությունները եւս շփոթում են, այսինքն հանձնաժողովին երբեմն շփոթում են հակակոռուպցիոն կոմիտեի հետ լիազորությունների տեսանկյունից կամ ակնկալում են, որ հանձնաժողովը որոշակի անձանց սուբյեկտների նկատմամբ պետք է քնչական գործընթացներ իրականացնի, ամեն դեպքում հանձնաժողովի զուտ լիազորությունների սահմաններում։ Ես մի օրինակ բերեմ, հայտնի դարձավ, որ էկոնոմիկայի փոխնախարարի կինը աշխատում է ռիտ ընկերությունում, որը իրականացնում է մի ծրագիր, որի վերահսկողը հենց այդ տիկնոջ ամուսինն է, դուք պետք է որ քննեք հիմա այդ գործը, դեռ պատասխան չկա։ Մեդիա հարաբերական հիմնարար հանձնաժողովը իրականացնում է ուսումնասիրություն, որպեսզի պատկերացնենք նաև ուսումնասիրությունները ոնց են իրականացվում, բացի հարաբերակումից նաև հանձնաժողովին հասանելի բոլոր աղբյուրներով, այդ թվում նաև պետական այլ աղբյուրներով շտեմարաններով ուսումնասիրությունը իրականացնում։ Ուսումնասիրության ակնհայտից բացի նաև անհրաժեշտ է ուսումնասիրությունը ավարտին հասցնել, սովորաբար լրատվականները մի քանի ամիս ժամանակ են, հա, անցկացնում այդ ուսումնասիրությունը անելու վրա, իսկ հանձնաժողովը ավելի սեղմ ժամկետներում արդեն դրա հիման վրա իրականացնում է լիազորությունից բխող համապատասխան ուսումնասիրություններ։ Ես քանի որ ուսումնասիրությունը այս պահին քննարկված չի հանձնաժողովի կազմով եւ վերջնական դիրքորոշում կամ որոշում չկա կայացված, ուղղակի կարող եմ ասել, որ հենց հիմա դրա քննությունը ուսումնասիրությունը ընթանում է հանձնաժողովում, սովորաբար նման դեպքեր հանձնաժողովի նիստով քննության առարկա են դառնում, որից հետո եթե առկա են վարույթի հիմքեր, շահերի բախման կամ այլ վարքագծի կանոնների, այլ սահմանափակումների, դրա հիման վրա, եթե մեր սուբյեկտային կազմից է, հա, անձը հարցում է համապատասխան վարույթ, այս պայդրությամբ կարող եմ ուղղակի ասել, որ ուսումնասիրվում է, եթե արդյունքներին հետևեք, այսինքն հանձնաժողովը պարբերաբար դրանք հրապարակում է եւ մեդիա հրապարակումների ուսումնասիրությունների արդյունքների վերաբերյալ հաշվետվություններում եւ նաեւ այլ ձևաչափերով, այսինքն լրատվականները անպայման տեղեկանում են դրա արդյունքների մասին, ինչպես տվյալ դեպքում ավարտից հետո անպայման տեղեկացնում են։ Մինչև խոսքը կտանք պարոն Կարապետյանին, պարոն Սակոնց, կա ակնհայտ ձեր կարծիքով այդ դեպքի մեջ կոռուպցիոն կամ շահերի բախման խնդիր։ Ո՞նց է կարծում, որ չլինի, երբ որ իշխանություն պաշտոն ունեցող անձը, նրա հետ կապակցված անձը պետական բյուջեից, ասենք թե այդ նույն պատվերների շրջանակում բան ունի, հա, շահումը։ Տեսեք, կոռուպցիայի կանխարգի այդ մթնոլորտի մասին, որ պարոն Հոկտանյանը նշեց, երկրներ կան, որոնցում ոչ միայն կապակցված անձ, մեր օրենսդրությունում էլ կա կապակցված անձինք այն բնակավարում, որտեղ որ պաշտոնավարում անձը, այդտեղ պետական գնումներին մասնակցելու կամ պատվեր եւ այլ չի կարող ունել։ Բայց որոշ երկրներում անգամ պաշտոնը ավարտելուց հետո, պաշտոնից ազատվելու որոշ ժամկետ, 3 տարի միջև 5 տարի, ելի ազգականները կապակցված անձի շարունակում են նրանց նկատմամբ պահպանվել այդ արգելքը, հա, հասկանու՞մ եք, այսինքն այդ վարկագծի հետ կապված բավական շատ մեծ ստանդարտ է դրված, այսինքն սա միտումը անհանդուրժողության այդ դրսևորման մեջ է հիմա, դրա համար իհարկե ակնհայտ է կա հիմա բարձր ընդհանցակարգով պետք է հանձնաժողովը ուսումնասիրի։ Իրապես լրացուցիչ փաստարկներ այն իմաստով, որտեղ ինքնին հրապարակումը, որ այսա, դա բարեխղճության տեսակետից այդ պաշտոնատարանց անմիջապես պետք է հրաժարական։ Շնորհակալություն, պարոն Հոկտանյան։ Եթե ուզում եք իմանալ այդպես։ Ես ինձ դիմեցին հարցազրույց տալու դրա վերաբերյալ, ես բավականին խոր ուսումնասիրեցի, շատ շատ ավելի փաստեր, քան թե բերված է։ Ձեր փոխարեն ուսումնասիրել։ Չէ, ձեր փոխարեն ոչ։ Ուրեմն, տեսեք, խնդիրը այստեղ, իդեք ինչումն է, որ կար, ուրեմն, ոնց որ, նո ասա երի գնումները չի, սա ինվեստիցիոն երկու ծրագրերի պայքար էր, մեկը ֆրանսիական, էլի երկուսն էլ ռուսական ընկերություններ էին, իմիջայլոց, բայց մեկը կապված է նաև ֆրանսիական մի հայտնի ընկերության հետ, Կուրշավելի այդ հայտնի ձմեռային կուրորտի, ուրեմն, օպերատորներ, եւ իրենք պարտվեցին, իսկ հաղթեց մյուս ընկերությունը։ Հիմա այստեղ արդեն հարց է առաջանում,
որտեվ կոնցեպցիաների խնդիր կար։ Այդ կուրշավելի մոտեցում ուղակի ձմեռային կուրորտ ստեղծելն է, ձմեռային հանգստավայր։ Այստեղ մի քիչ այլ է։ Բնույթի մասին է, իսկ զուտ այս նշանակում։ Հիմա տեսեք, արդեն այն որ հաղթեց այս ընկերությունը, ու դրանից երկու ամիս թե երեք ամիս անց փոխնախարարի կինը աշխատանքի ընդունվեց հաղթած ընկերությունում։ Այսինքն ընկերության հաղթելն էլ մրցույթում պատահական չեք համարում, եթե դա կապում եք նաև Դիտեք ոնց, հիմա ֆորմալ տեսանկյունից երևի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն էլ դա հաստատի։ Դուք ձեր փորձագիտական մենք չենք կարող ասել, որ կա ապացույց, որ աշխատանքի ընդունվելու եւ այդ հաղթանակի միջև կապ կա։ Մի քիչ իհարկե Պարտունյան, միշտ էսպեսի նաեւ հասկացում կա անկողմնակալ դիտորդի մոտ կասկածները չեն կարող փարատվել։ Ժամանակային առումով նման համընկումները չես կարող ասես, թե գիտեք, պատահական էին։ Պարոն Սարգսյան, մանավանդ ներողություն, որ այդ պատահականությունների շարանը արդեն բերում է օրինաչափության նաև ցավոք սրտի։ Իսկ ես ինչի եմ սա ասում, որտեղ ես չեմ զարմանա, իհարկե կներեք, որ այդպիսի կանխատեսում եմ արել, որ բերվի հենց այն փաստարկը, որ երկու ամիս հետո հնարավոր է այլ պատճառով նա աշխատանքի ընդունվել։ Շնորհակալություն, պարոն։ Այնպես որ պետք է շատ ավելի հենց այն մթնոլորտը, որ ես ասում եի, այդ մթնոլորտը եթե լիներ, ամեն ինչ լրիվ այլ կերպ կլինի։ Հիմա տեսնենք ինչպեսի եզրակացություն կարելի է, որտեղ դա եղել է post-factum, այսինքն հետո է նա աշխատանքի ընդունվել երկու ամիս հետո։ Եվ շնորհակալություն պարոն Հոկտանյան։ Խնդրում ուղղակի հավելելով պարոն Հոկտանյանի դիտարկմանը ասեմ, որ այստեղ հանձնաժողովի հետագա որոշումը ինչպես որ կկայացվի, բխելու է բացառապես օրենսդրական նորմերից, այսինքն շահերի բախումը մենք հստակ ունենք սահմանված որպես անձի որոշում, պաշտոն զբաղեցնող անձի, տվյալ դեպքում որոշումը կայացվել է ռիդ ընկերության տնօրենի կողմից ըստեյության աշխատանքի ընդունելու, ոչ թե փոխնախարարի կողմից, ինչը նաև շահերի բախման տեսանկյունից ուղղակիորեն հենց շահերի բախման իրավիճակ չի, բայց այդտեղ կան բնականաբար վարքագծի տարերի այլ խնդիրներ։ Մյուս կողմից նաև ուղղակի հավելեմ, որ հանձնաժողովը այս պահին նաև հարցմամբ դիմել է հենց ռիդ ընկերությանը մրցույթի անցկացման ընթացակարգերի պաշտոնի նշանակման մասով հավելյալ ինֆորմացիա ստանալու, հաշվի առնելով, որ հրապարակմամբ դրան առանձին անդրադարձ չկար, իսկ դա նաև կարևոր է հասկանալու արդյոք այդտեղ ինչ-որ խնդիր ունենք, թե չէ։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, հերթի հասնում։ Չէ, որտեղ իրապես տրամաբանական հարց է գալիս։ Եթե մենք որտեղ դրա մասին խոսեցինք եւ Տիկին Խալաֆյանն էլ անդրադարձավ, օրենսդրության շրջանակներում է կատարելու հանձնաժողով իր գործառույթները։ Երբ որ ակնհայտ ընկալման տեսակետից շահերի բախման ընկալումը, հա, ձևավորում այդ գործողությունը, եւ օրենսդրությունը իր կարգավորումներով հնարավորություն չի տալիս, թույլ չի տալիս քեզ դա արձանագրել, դա ի՞նչ խնդիր է։ Դա օրենսդրության խնդիր է։ Այստեղ հաջորդ հարցը։ Ուրեմն նման, որտեղ կյանքը իրապես շատ հարուստ է, հա, կոռուպցիան էլ զուգահեռաբար զարգանում է իր դրսևորման ձևերով։ Հետևյալ հարցը, երբ որ կոնկրետ իրավիճակների հետ կապված, կոնկրետ փաստերի հետ կապված արձանագրում ենք օրենսդրության բացթողում կամ թերություն, քաղաքական կամքի դրսևորումը պետք է լինի անմիջապես այդ օրենսդրության բացը փակելու վերաբերյալ նախաձեռնությամբ հանդես գալ, չէ՞։ Այս մեծամասնությունն է պարլամենտում, ճիշտ է, միանգամից հանձնաժողով արձանագրում է, որ օրենսդրությունը սա է բանանում, վստահ են, որ իրանք նաև ասում են, որ օրենսդրության բաց կա, որ թույլ չի տալիս մեզ նման եզակացություն տալու։ Որպեսզի վերջո պարոն Կարապետյանին հերթ ասնի։ Հենց դրա համար ընկալումները չեն լավանում, կոռուպցիա ընկալումը, որ ասի, չէ՞, որպես լավ։ Հենց արդեն ընկալումը չի լավանա դրա պատճառով։ Շատ լավ, ես նորից ցավով պետք է գծեմ, ինչպես մեր բոլոր բանավեճերի կամ քննարկումների ժամանակ, օրենսդիր մարմնից, հատկապես քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից որևէ պատգամավոր չի համաձայնում մասնակցել նման քննարկումներին։ Միգուցե, եւ շատ ուրախ եմ, որ գործադիր մարմնից արդարադատության նախարարությունից ներկայացուցիչ կա, եւ գործադիր մարմինն է հիմնականում օրենքների նախագծերի մշակողը եւ ազգային ժողով ներկայացնողը, որն էլ իր հերթին ընդունում է այդ օրենքները քաղաքականություն մշակող ազդայության, եւ հիմա խնդրում եմ դուք պատասխանեք, անդրադարձեք այս մասնավոր հարցին, ձեր կարծիքով կա օրենսդրական բաց, եթե խնդրին ծանոթ եք, թե ոչ, եւ նախարարությունում քննարկվում է ինչ-որ լրացում իրականացնել փոփոխություն
փոփոխություն իրականացնել եւ ինչն է խանգարում ընդհանրապես, որ այս մարմինների արկայության դեպքում անգամ կոռուպցիոն զուտ արդեն գործողության մեջ կրճատումը միգուցե եւ կա, բայց ամեն դեպքում քիչ չեն նաեւ երևույթները պետական կառույցներում նույնպես։ Տեսեք, շնորհակալություն նախ հարցի համար։ Երևի հենց կան վերջի այս դեպքի քննարկումից ինչ արձանագրեցինք, որ եղել է դեպք, դեպքի վերաբերյալ մեր հասարակական սեկտորի ներկայացուցիչները ասում են վստահաբար, որ կա շահերի բախում, իսկ հանձնաժողովը դեռ իրականացնում է քննություն։ Օրենսդրական փոփոխություն իրականացնում։ Նախ սկսեմ այնտեղից, որ մենք 2022 թվականին իրապես բարելավել ենք շահերի բախման հասկացությունը, այսինքն եթե դուք համեմատեք 2022 թվականից առաջ շահերի բախման հասկացությունը, եւ թե իշխանող էր նեղային ու ներկայումս գործող օրենսդրական փոփոխությունների արդյունքում գործող հասկացությունը, որը ըստ էության միջազգային լավագույն ստանդարտներին համապատասխանում է, կարող ենք արձանագրել, որ առնվազն շահերի բախման պարագայում մենք ունենք օրենսդրական ներկայումս շատ լավարկված, շատ միջազգային ստանդարտներին համապատասխանող կարգավորումներ։ Այլ հարց է, որ պրակտիկայում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կհանգի ինչ եզրակացության։ Ուզում եմ ձեզ հավաստիացնեմ, որ մեր նախարարությունը քաղաքականությունը մշակելուց միշտ ուշադրություն է դարձնում ինչպես հասարակական կառույցների կոմիս բարձրացված խնդիրներին, այնպես էլ պետական մարմինների կոմիս եկող բարձրացված գործնական խնդիրներին։ Պարոն Սակունցը, իրականում ոչ միայն պարոն Սակունցը, այլ նաև մեր քաղաքացիական հասարակության մի շարք ներկայացուցիչներ, ըստ էության մենք կարելի է ասել ամենօրյա ռեժիմով աշխատում ենք բոլոր մեր հասարակական քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, կազմակերպությունների հետ, օրենսդրական փոփոխություններ իրականացնելու գործընթացում մեծամասամբ նաև ներգրավում են վերջիններս, ինչպես նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, մյուս մարմինները, ու մեծապես իրենց ցայնը լսելի է։ Ուզում եմ այս մասով ձեզ հավաստիացնել, կոնկրետ դեպքին գնահատականներ չտալով ձեզ հավաստիացնեմ, որ մեր քաղաքականության մշակման գործընթացը, ըստ էության օրենսդրական փոփոխությունների գործընթացը շատ ներառական կերպով է իրականացվում։ Եթե դուք այս համատեքստում նայեք, օրինակ 2023-26 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության մշակման աշխատանքներին, տեսնեք, որ արվել են տասնյակից ավել հանդիպումներ, ինչպես գերատեսչությունների հետ, այնպես էլ հասարակական կազմակերպությունների հետ, ստեղծվել են աշխատանքային խումբ, որում ներգրաված էին ըստ էության բոլոր շահագրգռվածները։ Օրենսդրական զուտ տեսանկյունից դուք օրենք եք մշակում, ազգային ժողովը գրեթե միշտ 95%-ով առնվազն ընդունում է ձեր մշակած օրենքները, հանձնաժողովն էլ օրենքը կիրառող մարմիններից մեկն է։ Վերջերս դեպք նաև բացահայտվեց լրագրողների կողմից, որ Հրազդանի եւ Արտաշատի քաղաքապետարանները խոշոր գնումներ են կատարել Հրազդանի դեպքում, Հրազդանի քաղաքապետի եղբոր ընկերությունից տարիներ, 3 տարի շարունակ քաղաքապետարանի մեքենաների համար գազի լիցքավորումը կատարվել է, այո, Միքայելյանի եղբոր ընկերությունից, եւ հանձնաժողովը ընդամենը 300 000 դրամ տուգանք է նշանակել։ Մյուս դեպքում էլ, Արտաշատի դեպքում էլ, մեկ այլ գնում է կատարվել արդեն քաղաքացիական պայմանագիր խմբակցության Արտաշատի ավականու անդամին պատկանող ընկերությունից, եւ նրանք ընդամենը 300 000 դրամ տուգանք են ենթարկվել, կարող են տարին մեկ անգամ ամիսը մեկ անգամ այդ նույն դուգանքին ենթարկվել եւ շարունակել։ Դուք չեք կարծում, որ այս դեպքում օրենսդրական խնդիր կա, որը չի խոչընդոտում նման խնդիրների, կոռուպցիոն նման միգուցե եւ կոռուպցիոն նման դրսևորումների արկայությունը։ Տեսեք, օրենսդրական փոփոխությունները, որոնք իրականացում են պարբերաբար, միշտ հիմքենտը ընդունում նաեւ պրակտիկ խնդիրները, իհարկե ձեր նշված հարցերը իրենք գործնականում ցայտ ունեն, ու երբ որ արդեն մենք կունենանք գործնականում մեր իրավասի մարմինների կողմից համապատասխան որոշումներ, համապատասխան ինչպես նաև բարձրացված հարցերի վերաբերյալ տեղեկատվությունը, մենք անպայման օրենսդրական փոփոխությունների իրականացման գործընթացում նաև հաշվի կառնենք դրան։ Զուտ ուզում եմ ձեզ այս մասով ասել, որ ներկայումս ռազմավարությամբ նախատեսվում է կոռուպցիայի կանխարգելման ոլորտի օրենսդրության միասնականացում, որի ուղղությամբ տարվում են ակտիվ աշխատանքներ, ինչպես բարևարկության համակարգի տարերի առանձին հատվածների, այնպես էլ ամբողջ կանխարգելման բլոկի օրենսդրության լավարկման ուղղությամբ, ու այս հարցը ու նմանատիպ մի շարք այլ հարցեր
գտնվում են մեր ուշադրության կետրում։ Դուք ակնհայտ հանգացնել եք, որ նման շահերի բախում ենթադրող գործարքներ չկնքվեն։ Տեսեք, նույն Հրազդանի քաղաքապետարանի դեպքում 723 միլիոն դրամի գնում է կատարվել, կարելի ասել քաղաքապետի ընտանիքին պատկանող ընկերությունից։ Կարող ենք ենթադրել 723 միլիոնի առնվազն 10%-ը շահույթ է գոյացել, դրանից տարեկան կամ ամսական 300 000 դրամ դու գանք վճարել, ի՞նչ խնդիր է։ Տեսեք, կխախտենք եւ կվճարենք։ Ձեր բարձրացված այդ հարցերը եւ նմանատիպ հարցերը անպայման իրենք հետագայում կուսումնասիրվեն օրենսդրությունում արտացոլվելու համար, այդ թվում պատասխանատվության տեսակները։ Այս բարձրությամբ ես չեմ կարող ասել, որ օրինակ կոնկրետ այս պատասխանատվության տեսակը ինչ ձևի կբարելավի, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ կանխարգելման օրենսդրության բարելավման ընթացքում բոլոր այս ու նմանատիպ հարցերը գործնականում առաջացած խնդիրները կգտնեն իրենց արտացոլում։ Ես մեկ այլ օրինակ եմ բերեմ վերջերս բացահայտված, որը նույնպես վերաբերվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, նորից եթե չեմ սխալվում, մեր գործընկերներն են բացահայտել, պաշտպանության նախարարի տիկնոջ Արմինե Մուրադյանին փոխանցված հարցանեկան նվերները բավականին շատ, որ ինքը մոռացել է դրանք հայտարարագրել եւ հանձնաժողովը գտել է, որ այդտեղ շահերի բախում կարծեք թե չկա, բայց խնդրեմ ձեր տեսակետը։ Խոսքը 2 միլիոն դրամի եւ 18000 դոլարի մասին է, 2 միլիոն դրամ եւ 18000 դոլար։ Այսինքն մասնակից Տիկին Մուրադյան ասել է, որ հարսանիքի 490 հյուրերից յուրաքանչյուրը նվիրել է մինչև 150,000-ական դրամ։ Կա այստեղ, թե սա զուտ նվիրատվություն է հարսանեկան, թե կարող է հաշվի առնելով նաև այն, որ հիմնականում պաշտոնյաններ են, չէ՞, հրավիրված լինում նման հարսանիքի։ Դե հիմա տեսեք, սա դա էլ հետարքիր մշակույթի հարց է, հա, որը նույնպես առնչվում ենք, ասենք հարսանեկան նարարողությանը կարող են նվերներ տալ, դա փաստ է։ Հիմա օրենսդրության պետքա ուրեմն նայել, պաշտոնատար անձը կարող է ստանալ, ասենք թե ընդանենք $50, հա, կամ այդքանի նվեր։ Տեսակ, եւ միջև այդ, որ ինչպես տեսակ օրենսդրությամբ հստակ սահմանվում է հանրային ճարտարության մասին օրենքով, որ պաշտոնատար անձը չի կարող ստանալ նվեր պաշտոնական դիրքով պայմանավորված, այսինքն մենք այստեղ պետք է կինը հարսանիքի առիթով հիմի հատուկ էլ հաստատ չկա։ Հիմի տեսեք, մենք ունենք օրենսդրություն, որը հստակ ասում է, որ պաշտոնական դիրքի հետ կապված նվերների ստանալը թույլատրելի չէ։ Այս պարագայում վարույթ իրականացնող մարմինները ըստ էության առաջնորդվելու են նշված կարգավորմամբ։ Եթե որոշում չի կայացրել հանձնաժողովը, եթե որոշում չի կայացրել, ուրեմն հիմնվել է օրենսդրության վրա։ Պետք է մենք տարանջատենք այն նվերները, որոնք ստացվում են պաշտոնական դիրքի կապակցությամբ, եւ այն նվերները, որոնք ստացվում են անձնական հարաբերություններից ելնելով։ Դա յուրաքանչյուր դեպքում գնահատման առարկայի։ Տեսեք, եկեք գնենք ձեր հարցին եւս պատասխանեմ։ Իսկ թույլատրելի նվերների շեմը, թույլատրելի նվերների շեմը, որով հանրային որտեղ հանրային ծառայությամբ սահմանվում են, դա 40,000 դրամը, 40,000 մինչև 40,000 դրամը ստացված նվերները թույլատրելի ենթակայեն հաշվառման։ Իսկ արդեն 60,000 դրամի շեմը գերազանցող նվերները ենթակայեն պետության սեփական հանձնվում են պետության սեփականությանը։ Բայց այստեղ մինչև այս թույլատրելի նվերների շեմին հասնելը մենք պետք է յուրաքանչյուր դեպքում գնահատման առարկա դարձնենք նվերի ստացման առնչությունը պաշտոնատար անձի պաշտոնի հետ։ Եկեք մի հատ ասեմ, խնդրեմ, խնդրեմ։ Հիշում եք ժամանակին մի այսպիսի շատ ակամայից հիշեցի, տես պատ նկար այդպիսի տարածվեց, Սերժ Սարգսյանը Հարավային Կորեայում այն ցողունային բջիջների պատվաստում էր եւ այն, եւ դա այդ ֆինանսական աջակցությունը փոխանցում, ֆինանսական աջակցությունը տվել ինչ-որ մի գործարար, չէ՞։ Գործարար, գործարար կարծեմ Արա Աբրահամյանն էր, թե ով էր կարծեմ, հա։ 100,000, եթե չեմ սխալվում, 120,000 դոլարի կարգի։ Հա։ Մարդը գնացել էր բուժվելու։ Ինչ արել է։ Երիտասարդ անալը, ասում էին։ Չէ, բայց իր առողջական խնդիրը լուծելու, ինչ որ մի հատ գործարարել, վճարել է։ Բայց վերաբերմունքը ինչպիսին էր։ Դա կնայք պաշտոն։ Հիմա եթե դուք կամ ես կամ որևիցե մեկը ասենք, թե նման առողջական խնդիր ունենա, այդ ո՞ր գործարանն է գալու 100,000 կամ 120,000 դոլար տալու մեզ։
Չէ, հասկանալի է, չէ, որ պաշտոն, այսինքն այստեղ խնդիրը ոչ թե նրանում է միայն, որ պաշտոնական գործառույթների իրականացման հետ կապված, խնդիրը նույնիսկ դրամականի մասին չխոսքը, խնդիրը կարող է ենթադրում նույնը լինի, ասենք ես հիպոտեկով տուն վերցնեմ, ու ինձ այդ հիպոտեկի տոկոսը կամ տան գինը շուկայի գնից ընդհանուր երկու անգամ էժան լինի։ Բայց չէ որ դա մեկ այլ շարքային քաղաքացու դեպքում դա չի կարող լինել ներողություն։ Այսինքն ես հիմա բանը պաշտոնատար անձի անձնական կյանքը ավելի քիչ է պաշտպանված, քան թե սովորական քաղաքացու անձնական կյանքը։ Ընդհուպ միջև, ասենք թե ինչ-որ միջոցառում ժամանակ ովքեր են մասնակցում։ Դա ինչպես է պետք է լինի։ Եվ իհարկե պետք է լինի։ Դա միանշանակ, որովհետև ինքը որպես պաշտոն զբաղ։ Եթե դու ստանձնում ես պաշտոն, համաձայնում ես պաշտոն ստանձնել։ Ոչ թե ոչ թե համաձայնես, դա ինքնին արդեն իսկ զբանի կանոնն է, որ դու ավելի քիչ անձնական կյանքում ավելի քիչ պաշտպանված ես լինելու ազատությունների առումով, որովհետև քեֆը ինչ կտրի չես անելու, ոնց որ շարքային քաղաքացի, ինչ համա, որովհետև քո պաշտոնով պայմանավորված որոշումների նշանակությունը հանրության եւ պետության համար շատ ավելի բարձր է եւ պարտասխանատվությունը աճանը բարձր է եւ այդ առումով սահմանները անձնական կյանքի շատ քիչանում է։ Հիմա բարձ չի որ ասենք թե ենթադրեն որևէ նախարարի տվյալ դեպքում թե գուս պաշտպանության նախարարի, եթե ասենք թե ինքը պաշտպանության նախարար չէ, հարսանեկին այդ մարդիկ չեն դինելու մեծ մասը։ Չէ, ակնհայտ է, չէ, ողջամի ասենք թե եզակացություն պետք է անել, ասենք թե եթե պաշտոնատար անձի հարսանեկ, չեմ ասում, հո բոլոր իր անկերները չեն։ Հա համախոհներ, բան լավ գիտենք, ասենք թե մինչև 18 թվականի հեղափոխությունն ու կուսակցության համախոհներ են, բայց վերջին հաշվում այդ մասնակիցները, դրանք բոլորը պաշտպանության, այսինքն դու պետք է կտրուկ սահմանափակես նման երևույթները պաշտոնյա դառնալուց հետո, առավել եւս պաշտպանության։ Ես գիտեք ինչ եմ ուզում ասել։ Հետեւյալն եմ ուզում ասել, որ հիշում եք COVID-ի ժամանակ գլխավոր շտաբի պետը, երբ որ հարսանիք էր արել տեղ ու կարծեմ թե հարսանիքին էր մասնակցել, վարչապետը անմիջապես որոշ ժամանակ հետո հեռացեցին այդ մարդուն, որտեղ բոլորը COVID-ի ժամանակ լոկդաունի մեջ էին, մեկուս հասման պետք է լինեին, հա, տեսեք վարկագծի մասին է խոսքը, տեղերնոցի խախտում, հա, այսինքն վարկագծի խախտում, եւ դա շատ կարեւոր էր այդ մեսիջը։ Դեռ դեպքում դա կոռուպցիա չէր, այլ զուտ համաճարակի դա բարեվարքության կարևոր։ Մենք այդ մոտեցումը սկզբունքային պետքա շահունակական տեսնենք, ոչ թե ինչ-որ միայն սկզբնական փունի, որտեվ այդ ժամանակ, ասենք 20 թիվներ 18 թվականից հետո բանը դեռ ոգևորությունը կար եւ այլ, հասկանում եք, այդ վարկագծի փոփոխությունը կոռուպցիայի նկատմամբ հանդուրժողության կամ անհանդուրժողության, սրա մասին ենք մենք խոսում։ Հնարավոր չէ ամեն ինչ, ես վստահեցնում եմ, օրենքով, նորմով, ասենք մանրամասը ընդառնենք բան անել, հա, օրինակ հիմա, բայց ասենք թե պարոն Կարապետյան, նոր մտքով սանսալի օրենսդրական նախաձեռնության շրջանակում, տեսեք, վարորդների տարվա մեջ, եթե երթևեկության կանոնները խախտվեն, 9 բալանոց համակարգը, 9 բալը լրացավ, տարբեր խախտումներ, ինքը վարորդական իրավունքի զրկվում է, ընդ որում այդտեղ կա խախտումներ, որոնք 2 բալով են միանգամից տուգանվում, հա, ասենք թե կա խախտում, որ ընդհանրեն եթե ալկոհոլ խմած եւ այլն օգտագործած եւ այլն, այսինքն այստեղ ի՞նչն է, քաղաքացու նկատմամբ կանոնների խախտման հետ կապված բալային ինչ-որ համակարգ, ընդ որում բալերը ավելի բարձր մեծ քանակով են բանում, ամենալուրջ խախտումների համար, Տիկին Ավեսյանի ասածը հենց դրա մասին է խոսքը, 3000 դրամը ես անդադ կվճարեմ ու անդադ կխախտեմ, մենք չունենք այդ սահմանափակող գործոնը նախ առաջերտին, հա, միջայլոց որպես լրագրող ասեմ, որ ես տարիներ շարունակ հիշում եմ նույն դեպքը տուգանքների վերաբերյալ, որ տնտեսական արդեն ոլորտում, դա էլ է տնտեսական ոլորտում, գործարարները խախտում էին, վճարում էին, խախտում էին, վճարում էին, խախտում էին, վճարում էին։ Այդ միջոց դա բոլորին այլ բնագավառ է, տնտեսության բնագավառ է, ես ուղղակի մենք ցավոք սրտի դես տնտեսակետ չեմ, բայց հետո ժամանակի ընթացքում, երբ որ սկսում եմ հետազոտել, ուսումնասիրել եւ այլն, մենք ստվերային տնտեսության ծավալների կրճատման ուղղությամբ հակակորրուպցիոն ռազմավարության կոնտեքստում, հա, որը վերաբերում է հարկային, ուրեմն քաղաքականության եւ այլն, պատշաճ երևի թե պետքա ուշադրություն դարձնենք։ Հայաստանի ստվերային տնտեսության ծավալը, ընդհանրապես ստվերային տնտեսության ծավալը ուղիղ համապատասխան է տվյալ պետությունում կոռուպցիայի
ուրեմն դասերման հետ եւ ես հարցը հիմա կներեք, բայց սա հետ կապված եմ ես ուզում բանեմ։ Ինչ նոր օրենսդրական նորմերա խանգարում անիվ այդ խայտարակ հիմնադրամի հետ կապված քննություն իրականացնելու, որի հոգեբարձությունների խորհրդի անդամի ժամանակին փողվարչապետի պաշտոնը զբաղեցած քաղաքապետ Տիգրան Ավինյանը, հա, այո, Տիգրան Ավինյանը, հետո որ ինքը փողվարչապետից արդեն դարձավ, ուրեմն տրվեց բան Երևանի քաղաքապետ, շարունակում էր մնալ անիվը, ուրեմն հիմնադրը, եւ գիտեք ինչ, հիմա օրենսդրության որևիցե խնդիր, քրեական օրենսդրության, քրեական դատավարության օրենսդրության այդ ինստիտուտների արկայությունը ինքը խնդիր չի, չէ՞, ասենք այս քննության առարկա դառնա, ոնց կարա բարձրաստիճան պաշտոնատար անձը Էղնի միհատ հիմնադրամի, հա, հոգաբարձության խորհրդի անդամ, որտեղ հենց նույն բյուջեից նաև որոշակի համաֆինանսավորում է կատարվում եւ ուր է գնացել, լավագույն լուծումը եղավ, փակեցին բանը Անիֆը, Անիֆին հիմա իրանք չեն, այս հակակոռուպցիոն կոմիտեն, որը այստեղ ունի գլխավոր դատախազության կոռուպցիայի կոռուպցիոն հանցագործին գծով տեղակալը, այդ բաժինը, եւ չգիտեմ, այդ մարմինները պետքա բանանեն վերջնաշուտ։ Գին Խալաֆյան, շնորհակալ եմ, իրական շատ կարևոր թեմաներ եք շոշափել բոլորը, ուզում եմ կարճ անդրադառնալ հերթով։ Նախ սկսենք այդ շարի բախման իրավիճակներում վարչական պատասխանատվությունից, որ վերջերս նաև շատ խոսում է հրապարակումներում, որ օրինակ դիցուք, չգիտեմ, մի քանի միլիոն պայմանագրի պայմաններում հանձնաժողովը 300 000 դրամով տուգանեց ինչ որ պաշտոնյայի, ինչպես գործընկերս նշեց, վարչական պատասխանատվությունը ընդամենը 2 տարի առաջ հաստատության ներդրվել, այսինքն դրանից առաջ նույն իրավիճակների համար նաև վարչական պատասխանատվություն նախատեսված չէր, եւ միակ գործիքակազմը բացառապես շահի մասին հայտարարություն հրապարակելը կամ շահի բախման մասին հանձնաժողովի եզրակացությունը է տվյալ դեպքում ներողություն արտահայտում թե գործադրի օրենք ներկայացնողները եւ թե օրենսդրի նկատմամբ։ Չէ, չէ, ոչ թե դժգոհությունը արտահայտում, ես ուզում եմ process-ը նկարագրեմ, ոնց դժգոհությունը կարող է։ Խոսքը դժգոհությունը չի, process-ն եմ ուզում նկարագրել, այդ խնդիրը արդեն տեսանք մի քանի դեպքերում հրապարակումների արդյունքում, որ արկա է, այսինքն եթե նախկինում ընդհանրապես պրակտիկա չկար վարչական պատասխանատվության, հիմա պրակտիկան կամաց-կամաց ձևավորվում է, եւ տեսնում ենք, որ օրինակ 300 000 դրամ տուգանքը միգուցե հանրային նկատմամբ տեսանկյունից համաչափ չի, սա բնականաբար պետք է հիմք ընդունվի հետագա օրենսդրական փոփոխությունների համատեքստում, բայց ասեմ, որ շարի բախման կոնտեքստում միակ խնդիրը այս պատասխանատվության հետ կապված տուգանքի չափը չի, եթե միջազգային գործընկերներս էլ կփաստեն, միջազգային փորձը նայենք, շատ ավելի խիստ ժամանակապակումներ են նախատեսված ընդհանուր միջ չգիտեմ պայմանագրերի չեղարկում կամ այլ պատասխանատվության ընդհացակարգեր, այս մասով նաև Հայաստանը միջազգային պարտավորություններ ունի ստանդարտ շահերի բախման ինստիտուտի կատարելագործման առնչությամբ, որը առաջին հերթին հենց պատասխանատվության սանկցիաների համակարգին է վերաբերում, ու պարոն Սակունց հանձնաժողովը արդեն իսկ առանձին զեկույցների շրջանակներում էլ պատասխանատվության սանկցիաների կիրառման կառուցակարգերի վերաբերյալ ունի մշակած տեղեկատվական փաստաթղթեր հայեցակարգային, որոնք ներկայացրել ենք նաև արտադրության նախարարության գործընկերներին, որպես արցանագրված խնդիրներ, նաև առաջարկներով օրենսդրական փոփոխությունների շրջանակներում, ասեմ, որ process-ը ոնց որ բարբերաբար արվում է պրակտիկայի հիման վրա, այս պահին հրապարակել ենք նաև նախորդ տամիս բարոյական համակարգի տարերի խախտման հիմքով պատասխանատվության կիրառման խնդիրների գործակալված խնդիրների առաջարկների փաստաթուղթը հանձնաժողովի կայքեջում, ըստ էության այդ խնդիրները ոչ միայն ձեր կողմից, նաև հանձնաժողովի կողմից արձանագրված են, եւ քանի որ հանձնաժողովի ընդհանուր կանխարգելման դրամաբանությունը նաև անձանց բարգագծի փոփոխությունն է, մեզ համար նույնպես կարեւոր է, որպեսզի հանրային նկատմամբ տեսանկյունից այդ վնասը հանրային շահի չլինի, այսինքն վստահությունը մարմինների նկատմամբ պահպանվի, այստեղ միգուցե նաև իրավացի այդ դիտարկումը, որ 300 000 դրամը որոշ իրավիճակներում այնքան էլ համաչափ չի թվում, ու սա իհարկե հետագայում նաև արդեն նախարարության հետ քննարկումներում պետք կլինի անդրադառնալ։ Ինչ վերաբերում է նվերներին, ասեմ, որ նվերների ինստիտուտի հետ կապված այս պահին էլի գործընթացների մեջ ենք ակտիվ, այսինքն օրենսդրական փոփոխությունները համապատասխան արվել են նվերների ընդունման համանախապակումների պահպանման լիազորության հետ կապված, ներկայումս հանձնաժողովը մշակում է արդեն տեխնիկական մասով հա նվերների ընդունման ռեյեստրը, որտեղ հանրային պաշտոնից բաղկացնողության ցանցային ծառայողների կողմից ստացված թույլատրելի նվերների ենթակայան լինելու հաշվառման, դրանից հետո նաև հրապարակվելու են այս քնապահովելու այդ հափանցիկությունը, ինչպես սովորական մեր գույքի եկամուտների հայտարարների պարագայում է։ Նվերների հետ կապված
կրկին լիազորությունների շրջանակներում է հնարավոր միայն գործել, այսինքն եթե օրենքը թույլ է տալիս բացառապես հա պաշտոնական պարտականությունների իրականացման հետ կապված նվերների ընդունման, պահպանման կարգավորումներին հետևելը կամ խախտումները արձանագրելը, ապա մասնավոր կյանքում, մասնավոր հարաբերությունում ստացված նվերների ընդունման արգելք որպես այդպեսին նախատեսված չի։ Այսինքն մենք էլ ենք այդ տեսակետը ելին կարում եք իսկ որ հնարավոր է իրավիճակ նաև մշակութային որոշ առանձնահատկություններ ձելնելով, երբ պաշտոնյային հարսանիքի կամ մասնավոր արդի ժամանակ նվիրեն նվեր, որը իրականում կապված է պարտականությունների կատարման հետ, բայց այդտեղ մարմինները չեն կարող ուղղակի այդ ընկալման հիման վրա հարուցել կամ չեն իրականացնել իրավական գործընթացներ, բայց որևէ ինձ համար որևէ ինչ որ հարց լուծի պետական կառույցներում եւ ես նրա ծննդյան օրը որպես մասնավոր անձի առանց հիշատակելու այդ խնդիրը նվիրեմ նրան բավականին թարթ։ Հնարավոր է, եւ բնականաբար չենք կարող որևէ կերպ նման դեպքերը բացառել, դա իհարկե անկանոն տեսանկյունից նորից հանրային մարմնին հեղինակությանը տվյալ անձի հեղինակությանը վնասելու է, բայց այդ առումով էլի եթե միջազգային պրակտիկայով նայենք, անկալումով նայենք, պատասխանատվությունը բոլոր դեպքերում դրված է անձանց պաշտոնատար անձանց վրա, նույն շահերի բախման, նույն նվերների ընդունման պարագայում։ Ակնկալվում է, որ վարքագիծը անձի ինքը պետք է դրսևորի ոչ միայն պետական ինստիտուտների կողմից։ Պարոն Հովտանյան, ես նաև ուզում եմ իհարկե դեպքերի քննարկմանը չվերացնենք այս բանավեճը, բայց ուզում եմ նաև մի բան էլ հիշատակել, որը բավականին ցայտուն էր եւ պարոն Սակունցը դրա վերաբերյալ գրառում կատարեց։ Էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը հայտարարեց, իհարկե արդեն որպես նախկին նախարար կարգավիճակում հայտարարեց, որ իր դեմ խնդիրներ են ստեղծել տարբեր պաշտոնյաներ, այդ թվում նաև ազգային անվտանգության ծառայության պետը, որ խնդրել է իրեն ինչ որ մեկին գործի ընդունել, ինքը հրաժարվել է դրանից, նման երևույթները կան փաստորեն, խնդրել ընդունել գործի։ Տեսեք, պետական պաշտոնյան պաշտոնները կամ հաստիկները բաժանվել իշխանության շրջանակներում, իշխանության բարեկամների օգտություն, խնամին ծանոթ բարեկամ, դա է նույնպես կոռուպցիայի տեսակն է։ Տեսեք, մենք հիմա դիտարկում ենք այս ամենը ու նաև ինչ որտեղ բարկանում ենք, թե ինչի ընդամենը 300,000 եւ այլն, այստեղ այլ խնդիր կա, նորից համակարգային մոտեցում պետք է արվի, նախ հակակորրուպցիոն քաղաքականություն, դա համակարգային ձևով պետք է արվի, մեկ, եւ երկրորդ, ինչպես հենց գզում ես ասացի, բխվի այդ տնտեսական քաղաքական բարեփոխումներից, երբ որ ասենք նույն պաշտպանության նախարարին այդպիսի նրա կնոջ այդպիսի նվեր տալուց հետո հնարավոր լինի, որ վտանգ լինի, որ այդ քաղաքական ուժը կկորցնի ընտրություններում իշխանությունը։ Այսինքն այդ ընկալումը պետք է ունենա, այո, եթե չլինի, այո, եթե չլինի այդ մոտեցումները եւ մտածեն, որ մեր դեմ խաղ չկա, ինչպես նախկինում ասում էին, դա շարունակվի, դա որևէ հետևանքների չի հանգեցնի, դա մեկ։ Երկրորդը, եթե զուտ հակակոռուպցիոն քաղաքականության տեսանկյունից նայենք, տեսեք, ես անկեղծ ասած այնքան էլ դաժան կերպով չեմ նայում 300,000 դրամի վրա, թող 30,000 էլ լինի, բայց թող նաև լինեն իրավապահ մարմինները, ուսումնասիրեն եւ նաեւ ասենք նույն ֆինանսների նախարարությունը որպես գնումների լիազոր մարմին ուսումնասեն այդ գնումները ինչի են բերել, կամ նույն օրինակ վերջերս եղավ շատ աղմուկ հանած դեպքեր, Էջմիածնի քաղաքապետը, որ իր հոր շնչուտություն էր տվել, տուգանվեց 300,000 դրամ։ Հիմա տեսեք, պետք է այստեղ նաև նայել, իսկ մյուս, ասենք, մյուսներին թույլատրվում են այդպիսի բաներ, թե ոչ։ Այս ավելի կոմպլեքս է նաև, թե ոչ թե ուղղակի տուգանել եւ դրանով հարցը ավարտել։ Այսինքն շատ ավելի մենք գործ ունենք բազմակողմ երևույթի հետ եւ չի կարելի ամեն ինչ բերել, ասենք շահերի բախում եղավ թե չեղավ, եւ այդ ձեւով երևի կփոխվի մշակույթը։ Ունի այդ մշակույթը փոխելու քաղաքական կամք գործող իշխանությունը, քանի որ ինչ որ մշակույթ փոխելու առաջամարտիկ ամեն դեպքում քաղաքական էլիտան պետք է լինի, հա։ Այո։ Հիմա տեսեք, քաղաքական կամքի տեսանկյունից կա սխալ մի մոտեցում, որ քաղաքական կամքի տակ հասկանում են հայտարարություններ միայն։ Այսինքն բարձրագույն պաշտոնատար անձին ասում են, որ կոռուպցիան պետք է դաժան պայքար մղել եւ այն եւ այն, խոսքեր, բայց դա քիչ է քաղաքական կամքի համար։ Քաղաքական կամքը դրսեւորվում է այն ժամանակ,
Երբ որ այդ ասացները արվում են, կյանքի են կոչվում։ Այսինքն, երբ որ նույն ասենք նույն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով կամ հակակոռուպցիոն կոմիտեն, որքանով ունեն կարողություններ, այսինքն կան արդյոք բավարար չափով կարողություններ, որպեսզի նրանք արդյունավետ իրականացնեն իրենց գործառույթները, կան թե ոչ։ Ես որքան գիտեմ, այդքան էլ չկան։ Ինչ արդարադատության նախարարությունը չկան, թե բավարար չափի քանակի մասնագետներ չկան, թե բավարար պատրաստված մի հարցն է։ Երկրորդ, քաղաքական կամքի ամենաուժեղ դրսևորումը կլինի այն, որ երբ որ դու տեսնում ես ինչ-որ կոռուպցիոն դեպքեր, կոռուպցիոն ռիսկեր, դու պետք է որևէ խտրականություն չցուցաբերես, այսինքն չլինի այնպես, որ յուրայինների նկատմամբ օրենքը մեղմ ձևով կիրառել, իսկ հակառակորդների նկատմամբ շատ խիստ։ Եթե մենք դա չունենանք, և եթե յուրայինների հետ վարվենք մեղմ ձևով, և ինչպես մի քիչ առաջ բերվեց նույն Անիֆի օրինակը, եթե վարվենք այնպես, որ դե հա, ոչինչ, հիմա սխալ բիզնես պլանն է եղել և այլն, դե հիմա ոչինչ անցնենք, և չհետաքննվի, թե ինչ է տեղի ունեցել, այստեղ արդեն կվերջանա հակակոռուպցիա, քաղաքականությունը կամ կոռուպցիայի դեմ պայքարը, ինչպես ուզում եք։ Իհարկե, դուք դատախազությունը կամ հակակոռուպցիոն կոմիտեն չեք, կոմիտեի ներկայացուցիչը չեք, պարոն Կարապետյան, բայց այո, խնդրեմ։ Տեսեք, մշակույթի փոփոխությունը իրենից ենթադրում է մի շարք գործողությունների իրականացում, որը կառավարությունը ըստ էության իրականացնում է, նախատեսում է իրականացնել, և այս վայրին էլ տարվում են աշխատանքներ։ Օրինակ նույն նվերների հետ կապված նույն ազդարարման երևույթի նկատմամբ հանրության վերաբերմունքի փոփոխության հետ կապված մենք վարում ենք պրոակտիվ քաղաքականություն ուղված իրազեկման արշավներին, ուղված կրթությանը, ուղված անձանց գիտելիքների բարձրացմանը։ Օրինակ նույն ազդարարման մասով կարող եմ ասել, եթե հիմի նայեք, մենք մեր իրականացող արշավին զուգահեռ մենք տեսնում ենք ազդարարման դեպքերի ու ազդարարման ժամանակ ազդարարման հաղորդումների որակի փոփոխության կծուկ փոփոխություններ։ Օրինակ, եթե մենք նայենք նախկինում տարեկան կտրվածքով նախկինում իշխան են եղել ազդարարումներ, օրինակ, եթե ես ձեզ կարող եմ հիմա ասել թվային տվյալներ, 2020 թվականին ունեցել ենք 140 ազդարարում տարվա ընթացքում, 2021-ին մի քիչ ավելի քիչ, այս տարի արդեն օգոստոսի դրությամբ մենք ունենք 200-ից ավել ազդարարումներ։ Ու բացի այդ, մեր գործընկերների հետ խոսելուց, քանի որ ազդարարման պատասխանատուն մեր դատախազությունն է, գործընկերները մեզ նաև քննարկումների ժամանակ նաև ներկայացնում են, որ եղել են որակական փոփոխություններ ազդարարման մասով, եթե նախկինում չեն տրվել հստակ դեպքի նկարագրություն, ներկայումս կան դեպքեր, որտեղ մանրամասը նկարագրվում է, և այլն կոնկրետ դեպքով, կոնկրետ դեպքը։ Բացի այս, ցանկանայի շեշտել, որ ակտիվ աշխատանքներ են տարվում հակակոռուպցիոն կրթության ուղղությամբ։ Մենք այդ թվում դպրոցներում, բուհերում, մանկապարտեզ ռազմավարության մեջ հակակոռուպցիոն կար մանկապարտեզից սկսած մինչև բուհերը, ինչ-որ պիլոտային, այս տարի պետք է պիլոտային ծրագրեր սկսեին սկսած մանկապարտեզից, դրանք իրականացվում են իսկապես։ Իրականացվում են, իրականացման փուլում են, մենք ունենք և վերապատրաստումներ մանկավարժների համար, և ունենք դասընթացի մոդուլներ տվյալ ուսումնական հաստատությունների համար։ Եթե նայեք մեր ռազմավարության 24 թվականի առաջի կիսամյակի հաշվետվությունը, այնտեղ նաև կտեսնեք թվային տվյալներ, թե որ ծրագրի շրջանակներում իշխան պիլոտային վերապատրաստումներ և դասընթացներ են իրականացել, և այլն։ Ուզում եմ ասել, մշակույթի տեսանկյունից, կոռուպցիայի նկատմամբ անհանդուրժողականության տեսանկյունից, կառավարությունը ունի հստակ քաղաքականություն, որը տանում է նրան, որ մեր հանրության մոտ, մեր հասարակության մոտ գիտելիքները կոռուպցիոն երևույթների նկատմամբ պետք է բարձրացեն, դրանց նկատմամբ անհանդուրժողականությունը ազդարարումը եւս պետք է դրական դինամիկա ունեն, ներկայումս դրական դինամիկա, եւ ապագայում կունենան ավելի ցայտուն հետևանքներ։ Խնդրեմ, տեսեք, բավականին հետաքրքիր բաներ ասվեցին։ Ուրեմն սանից 5 տարի առաջ ես Հոնկոնգում էի, սեմինարեր, իրենց հայտնի հակակոռուպցիոն մարմին է, ունիվերսալ մարմին, Սինգապուրի, Հոնկոնգի,
Ես տեսա մանկապարտեզներում ինչպիսի ուրեմն բրոշուրներ էին դրել էին ցուցահանդեսել կար։ Տեսեք, որն է այստեղ շատ-շատ կարևոր մի բան, որը պետք է հաշվի առնել։ Իրենք, երբ որ ես ասի, ոնց դուք 65 թվից հիմնական հոնկոնգյան այդ բարեփոխումները սկսեցին, դուք ասի են սկզբից էլ դրանից սկսեցիք, ասին ոչ, ես ճիշտ ասած սպասում էի, որ կասեին ոչ։ Ինչու համար, որտեղ նախ եւ առաջ սկսեցին մաքրել վերևներում։ Ու երբ որ բնակչությունը տեսավ, որ կա լուրջ արդյունքներ, երբ որ մարդիկ տեսան, որ չէ, սա լուրջ է, ինչպես նույնն էլ Վրաստանում եղավ, Վրսահակաշվիլին եկավ։ Սինգապուրի օրինակը, Լիկվան Յուի, եղբորից սկսելու։ Այո, երբ որ տեսնում են, որ կա լուրջ բան, դրանից հետո արդեն նոր պետք է սկսել այդ կրծությունը, այդ քարոզարշավները եւ այլ քայլեր, որտեւ եթե դուք օրինակ նույն դպրոցում դասավանդում եք հակակոռուպցիոն քաղաքականություն, այդ ամենը ասում եք, եւ միևնույն ժամանակ ուսուցիչները գնահատականի համար փող են վերցնում, տնորենը ինչ որ փող ավերցնում, դա լրիվ կվարկաբեկի կոռուպցիայի, հակընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքար հասկացությունը։ Դա համար պետք է շատ զգուշ լինել, երբ որ մտնում եք դրպրոց կամ մանկապարտեզում, մանկապարտեզումը պետք է հասկանալ դեռ մեր մոտ այդ մակ, որտեղ այնտեղ մի քիչ այլ մենտալիտետ կար Հոնկոնգում կամ Սինգապուրում։ Բայց երբ որ դուք դա անում եք, պետք է հասկանալ իսկ այդ հաստատություններում կոռուպցիան ինչպիսի վիճակում է։ Եթե օրինակ նույն, ասում եմ, ուսուցիչը կամ տնորենը այդպիսի կամ խնամի ծանոթ բարեկամով, ասենք, ուսուցիչ են նշանակում աշխատանքի, այդ ամենից հետո ուղղակի համենայն դեպս բարձր դասաների աշակերտներ ուղղակի քմծիծաղով կմոտենան այդպիսի հարցերին։ Դրա համար ամենից առաջ պետք է սկսել, ես մի քիչ մամոնդ վերջին ժամանակները ավելի դարձել եմ կողմնակից, հենց այն երեք բաղադրիչներ կան, չէ՞, կոռուպցիայի կանխարգելում, բացահայտում եւ քրեական հետապնդում եւ կրթություն հակակոռուպցիան։ Երևի բացահայտում եւ քրեական հետապնդումն է, որ պետք է հիմա առաջնահերթ լինի։ Եվ ընդ որում առանց խտրականության փորձել այդ ամբողջ երևույթները եւ նույն ասենք, երբ որ 300,000 դրամ կամ ինչ-որ շահերի բախում եւ այլն, դա պետք է ավելի խորը նայել, թե ինչ հետևանքներ է դա ունեցել, ոչ թե ուղղակի այ շահերի բախում էր վեճ, դու գանգնեցինք եւ ցտեսություն, ոչ, պետք է մի քիչ ավելի։ Եթե կցանկանաք արձագանքեք դիտարկումներին, եւ մի հարց այլ, այս դաշտի կարկառուն կամ ցայտուն երևույթներից է նաեւ Ապորինի գույքը կամ Ապորինի գույքի բռնագանձման ինստիտուտը, որ ներդրվեց Հայաստանում եւ դրա դեմ պայքար տարվում է, ինչպես է գնահատում այդ ընթացքը։ Երեք բացահայտվեց նաեւ Սերժ Սարգսյանի, Փեսայի, Միքայել Մինասյանին վերաբերող բազմաթիվ դրվագներով եւ բազմամիլիոնանոց մի քանի 100 միլիոն դոլարին հասնող ընդհանրյալ չարաշահումների մասին դեպքը, եւ մենք բազմաթիվ այլ դեպքերին ենք ծանոթ։ Ինչպես է այդ գործընթացը առաջ գնում։ Տեսեք, ես իհարկե հիմա կարող ենք առանձին դեպք քննարկել, ուրախանալ։ Իհարկե ոչ առանձին դեպք, դա երևույթի դեպքերից մեկն է։ Տեսեք, մենք անընդհատ ստիպված ենք լինում հենց ինչ-որ մի հատ երևույթ քննարկել, հա, առանց հաշվի առնելու այն կոնտեքստը, որ այդ երևույթները տեղի են ունեցել։ Այո։ Այդ կոնտեքստը դա պետության զարգացման կոնտեքստն էր, եւ այդ ճշմարտության հանձնաժողով կամ փաստահավաք հանձնաժողովի ամբողջ երևույթը կայանում էր իրավունքների խախտումների, թե նաեւ սեփականության իրավունքների խախտումների հետ կապված վկայությունների հավաքագրելը։ Այսինքն սա ինչ էր նշանակում, որ հանրությունը, քաղաքացիները, որոնց իրավունքները խախտված են եղել շահունակաբար, իրենք էին տալու այդ վկայությունը։ Երբ որ այդ վկայությունը կլնեին, դրանք դառնալու էին նյութ եւ ցույց էր տրվելու այն մեխանիզմները, շատ պարարտ, այսինքն այն քննչական մարմինը կամ կոռուպցիայի կանխարգել մարանզաժողով կամ հակակոռուպցիոն կոմիտեն, ոչ թե հիմա պետք է արդարանան ասեն, դե գիտեք, ռեսուրսները քիչ է եւ այլն, քիչ է եւ այլն, այդ վկայությունը արդեն հավաքած էր լինելու, որի մեջ մտնում է նաեւ այդ գույքի Ապորինի ճանապարհով ձեռբերված գույքը։ Սա ես չեմ կարող ասել, թե առանձին այդպիսի անձանց կողմից Ապորինի
ճանապարհով ձեռբերված գույքի վերադարձի գործընթացը ինչքանով է նպաստելու, հա, ընդհանրապես ապօրինի գույքի վերադարձին, դրան գումարվում է նաև իսկ անցած 5-6 տարիների ընթացքում որևիցե մեկ ապօրինի գույք ձեռք չի բերել։ Հարց, շատ մեծ հարց։ Ներկայ իշխանության ձեր կարծիքով ձեռք բերել են, դու կարող ես ինչ-որ դեպք հիշել։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք Անիֆի մասին, երբ որ մենք խոսում ենք ուրեմն գնումների հետ կապված հարցերին, որոնք դեռևս չեն համարվում շահերի բախում, քիչ առաջ այս միասնի քաղաքապետի կամ հրազդանասեցի կամ բան, դա օրինական ենք համարում։ Նրանք էլ են, Սերժ Սարգսյանը հենց փաստաթղթի ամեն ճիշտ է։ Այդ փաստաթղթի ամեն ճիշտ է եղել։ Այսինքն այս փաստաթղթի վրա ամենին ճիշտ մոտեցումից հրաժարվել է, ենթադրում եմ բոլորին այլ գործի քակած։ Եվ ընդհանրապես գիտեք, չեն հրաժարվել հիմա ձեր կարծիքով։ Դե ես եթե 300,000 դրամն է պատասխանատվությունը, Միքայել Մինասյանն է կտամ, ընդանենք մի միլիոն դոլար, ի՞նչ ա եղել։ Կհամաձայնվի ոնց որ Սաշիկ Սարգսյանը ի՞նչ արավ։ Ասավ 30 միլիոն դոլարը տալիս եմ, իսկ մնացածը տակ ինչքան կար, ով իմացավ։ Ներողություն, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Լյովին համամիտ լինելով պարոն Հոկտանյանի այդ մոտեցմանը, ես էլի ճիշտ ասած հաղորդումից առաջ էլ հիշատակեցինք, որը իմ կարծիքով մեր նման պետության համար, որն ունի անվտանգության լուրջ մարտահրավերներ, ինստիտուցիոնալ կարողություններ եւ ընդհանրապես պետության ինստիտուցիոնալ դիմակայունությունը շատ կարեւոր հարց է, չէ՞, վերջնաշով, ու մենք դիտարկել ենք արդյոք կոռուպցիան որպես պետական դավաճանություն։ Գոլդա Մեյերի ասածն է։ Հայաստանի Հանրապետությունը հեղափոխությունից հետո դիտարկել է արդյոք կոռուպցիան որպես պետական դավաճանությանը հավասարեցված գործողություն։ Եթե սա լինի որպես մտածելակերպ, դե գիտեք, պետական դավաճանություն համարում եք այն, չի դեմ, ինչ որ մեկը ինֆորմացիա տվեց եւ այլն եւ այլն, հետո ասում ենք թալանեցի եւ այլն, ասեք, վերջնաշով պետք է լինի հստակ քաղաքական բան, որևէ կոռուպցիայի դրսևորում Հայաստանի պատ Հիմա տեսեք, բանը պաշտպանության բնագավառում էլի վերջեր հրապարակումները, կաշարքի դիմաց հա մարդկանց ազատելու բժիշկներ եւ այլն։ Բժշկարայությունը։ Հա քրեական պատասխանությունը ենթարկվում, ասենք թե կաշարք վերցնելու հարցով։ Բայց արդյոք այդ համարժեք է հիմա այդ որակումը, այդ գործողությունը, հա, ունենալով այդպիսի դեպի դա մասին եմ ես ասում։ Եթե դու անկյունակարում չես դնում Հայաստանի նոսում կրկնում, այսօրվա պետական պետության անվտանգության մարտահրավերների տեսակետից լավ մի հատ ուրիշ հարց։ Ես հիմա կարող եմ ձեզ ցույց տալ Ամերիկայի Միացյալ Նահանգների յուրաքանչյուր քաղաքացի on-line ռեժիմով ստանում է թե պաշտպանության բնագավառում ինչ տենդեր ով շահեց։ Ընդհանրապես ես ինչ բանը մշակում եմ, ես ինչ շինարական աշխատանք եմ, ես ինչ ինժեներական եւ այլն եւ այլն ստանում են յուրաքանչյուրը։ Պետք է Միացյալ Նահանգների տարիներ շարունակ անվտանգության վերաբերող նման գործարքները հարցերը մենք հիմա մի լոկե մենք հիմա անվտանգության տեսանկյունքյան պատճառականությամբ գաղտնի է պահվել։ Այո, հենց եւ ժամանակին մենք բավական հիշում եք այդ ջանքեր գործադրեցինք, որ ոչ ռազմական նշանակության, չնայած դրանք էլ պետք է ուրեմն գաղտնի չլինեն։ Օրինակ հիմա սնունդա, չգիտեմ, վառելիքա եւ այլն, դրանց ինչի՞ պետք է դրանք բանուեղնեն, գաղտնի եղնեն։ Ինչի՞ պետք է դա հրապարական չլինի, թե ովքեր են մրցույթում շահողները, հա, որտեղ մենք գիտենք, գոնե հայտնաբերել ենք, որ պաշտպանության բնագավառի համար գնումների մասնակից կազմակերպությունների զգալի մասը կապակցված է հենց կառավարող քաղաքական ուժի պատգամավորների հետ բիզնեսներ։ Հիմա բիզնես չունեն։ Ոնակ եմ արդեն բիզնես ունեն, թե չունեն, բա պետական դավաճանություն երբեք կոռուպցիան չի այդ։ Չէ, հասկացանք, չի մասին է խոսքը, այսինքն երբ որ մենք այդ սանդղակը Հայաստանի կոնտեքստում դնում ենք, որ կոռուպցիան դրսևորումը պետական գնումների հետ կապված, ուրեմն ընդհանրապես բյուջետային եւ ընդհանրապես կոռուպցիոն այդ բանը համարվում է, հավասարեցվում է պետական դավաճանության, ես ես վստահեցնում եմ Հոկտանյանը, այդ այդ պատասխանատվության եւ բացահայտման եւ բանի հետ կապված որոն այլ մտնոլորտ կլինի։ Շնորհակալություն։ Իսկ միաց ես ու այսին դիտողություն, չասեմ դիտարկում, Գոլդա Մեյերը երբ որ դա ասեց, առաջինը ինքը օրինակ ծառայեց, որպեսզի այդպիսի բաներ եւ իր մոտ եւ իր շրջապատի եւ նախարարները Իսրայելի նախարարը շատ կարեւոր էր, այսինքն
դու քո ես մի քիչ առաջ նույնիսկ դա ասի, դու քո օրինակով պետք է ցույց տաս, որ ինքդ այդպեսին չես։ Հիմա եթե դու այդպեսին ես, ինչպես արդեն ոչ ոք սա ավելի վտանգավոր բանի կարող է բերել, որ ուրեմն դու դա օգտագործում ես ինչ որ այլ քաղաքական հաշիվներ փակելու, ինչ որ հաշվարձաններ տեսնելու։ Այսինքն առաջին հերթին, երբ որ խոսում ենք բարեվարկությունից, երբ որ խոսում ենք պատասխանատվությունից, հաշվետվականությունից եւ այլն, առաջին հերթին ամենաբարձրագույն պաշտոնատար անձին պետք է օրինակ ծառայեն։ Դրանից հետո մնացածը կգա։ Պարոն Կարապետյան, համաձայն չեք, միգուցե դուք այն պաշտոնյան չեք, ավելի բարձր աստիճան վարչապետը կամ նախարարը կարող են ասել, բայց զուտ մարդկայինորեն թեկուզ, որ կոռուպցիան, պետական գնումների չարաշահումը եւ այլն, դրանք զուտ մեր անվտանգության տեսանկյունից պետք է դավաճանության հավասար հանցանք համարվեն։ Գործընկերներ, տեսեք, խուսափ եմ ինչ-որ ողակումներ տալուց, բայց ձեզ վստահեցնում եմ, որ կոռուպցիոն բնույթի հանցագործությունները ունեն օրենսդրությամբ իրենց հստակ պատասխանատվության տեսակները, չափերը եւ պատասխանատվության խստության տեսանկյունից իրենք նվազագույն պատասխանատվության տեսակներ չեն։ Այլ նշված դիտարկումները հետաքրքիր դիտարկումներ են, բայց դրանք պետք է դիտարկենք իրավական դաշտում եւ ապագայում, եթե պարոն Սակունցը օրինակ ունի ինչ որ առաջարկություններ այդ մասով կարող են գոլդա մեյերն է տվել։ Մի քանի առաջարկել են, որ հիմա վրա Իսրայելի հետագա վարչապետները ընդհանրի պատասխանության ենթարկում եւ ուրեմն կոռուպցիոն գործակցների համար 3 տարի առնվազն, հա, եւ որտեղ ոչ մեկը երկար բարակ չի քննում։ Նաեւ պաշտոնական դիրքը երբ որ շահագործում է սեռական ոտնձգությունների համար։ Մեր մոտ կարծես ոչ են կա, ոչ են կա։ Շնորհակալություն։ Ուզում եմ ասեմ, ինքը խստություն քելյական օրենսգիրքը սահմանում է հստակ պատասխանատվության տեսակներ, որոնք ունեն իրենց համապատասխան խստություն արարքի ծանրության աստիճանի։ Մենք գնալով զարգացնում ենք վարչական եւ կարգապահական պատասխանատվության տեսակները, ունենք արդեն, ինչպես եւ նշեց մեր գործընկերը, արդեն ձևավորում ենք վարչական պատասխանատվության պրակտիկան եւ ապագայում մենք ունենանք առավել ըստ պրակտիկայի գործնականում վերհանված խնդիրներ, կունենանք առավել համապարփակ, առավել կանոնակարգված օրենսդրություն։ Այն չի, ինչ որ մի բան այն չի, որ նման դրսևորումները շարունակում են լինել։ Չէ, ասի, մի քիչ թույլ տվեք չհամաձայնեմ ձեր հետ։ Օրենքի կիրառումը մի գուցե թերի, օրենքի խստությունը թերի։ Շարունակելով նաև չէ, տեսեք, այստեղ խնդիրը պրակտիկայում նմանատիպ հարցերը, նմանատիպ խնդիրները միշտ էլ պրակտիկայում առաջանում են։ Այստեղ հարցը թե իշխանով է պետությունը հետևողական, որ հայտնաբերի համապատասխան դեպքերը պատասխանատվության ենթարկի տվյալ անձանց եւ տարբեր աստիճաններում, եւ քաղաքական, եւ վարչական, եւ կարգապահական։ Այս տեսանկյունից ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ մեր կառավարությունը օրենսդրությունը մշակելուց, գործնականում իրավապահ մարմինների կարողությունները գնահատելուց, կանխարգելման մարմինների կարողությունները գնահատելուց գործադրում է բոլոր ջանքերը, որպեսզի մենք ունենանք գործող ինստիտուտներ, այդ ինստիտուտները կարողանան լիարժեքորեն կիրառել իրենց գործիքակազմը եւ բացահայտումը կանխարգելումը լինի պատշաճ մակարդակի վրա։ Ես համաձայն չեմ, պարոն Կարապետյան, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը որպես կարևորագույն մարմիններից մեկը, ընդ որում դա շատ ավելի կարևոր է, քան թե հակակոռուպցիոն կոմիտեն կամ հակակոռուպցիոն դատանիչը համար, որտեղ պետք չի հասնել այն վիճակին, որ մարդուն անպայման ազատազրկել, քրեական պատասխանատվության ենթարկել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ամենամեծ հենց նշանակությունն այն է, որ ինքը շարունակական բարեվարկության ստուգման միջոցով հնարավորություն է տալիս շտկել զերծ պահելու համար այնպիսի գործողություններից պաշտոնատար անձանց եւ վարքագիծը ձևավորելու, որպեսզի մարդիկ ոչ թե գնան դատվեն, այլ ընթացքում փոխեն։ Այսինքն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը բավարար չափով այդ գործառույթը չի իրականացնում։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարողությունների գնահատման եւ այդ կարողությունների ավելացման, զարգացման ուղղությամբ կառավարությունը պատշաճ ջանքեր չի գործադրում։ Ես ասեմ, աշխատավարձի, ոնց է, մարդը կողքից նստած ասի, ինչքան աշխատավարձ են ստանում, իրենք ինչքան աշխատավարձ են ստանում, բանը, հակակոռուպցիոն կոմիտեի քննիչը։ Այս մարդիկ եւ ինչքան ծավալ, դե պատկերացեք, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը քանի հոգի աշխատակազմում։ Մոտավորապես
40 հոգի, այդ 40 հոգին ամբողջ դատախազություն, քնչական մարմիններ, պետական ապարատը ինչքան մարդ կա, մոտ 600,000 մարդ կա, 600,000 մարդ ու կներեք էլ ֆիզիկապես, լավ մի հատ ոստիկանությունը վերցնենք, կամ բանը, նախարարությունները, այդ քանի հայտարարագրերը, 40 հոգին ուսումնասիր է, այն էլ այդ աշխատավարձի պայմաններում, որ ամեն մեկի աշխատավարձ պետք է, սա գնահատում է ոչ պատշաճ վերաբերմունք։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ունի 3 հոգի հիմա, 5 հոգիանից, որը ընտրվում է ազգանժողով, 3 հոգի են։ Մեկի լիազորությունը սա կավարտվի, ինչի՞ չէ լրացվում 2 հոգին։ Այս ընդվորում նախագահի դեպքում էլ նախագահի պաշտոնակատարը, չէ՞, եթե չի։ Այսինքն թե, գիտեք ինչի մասին է խոսքը, երբ որ ասեմ, ասելով չի։ Ես որակում եմ, որ քաղաքական իշխանության կողմից, իսկ կողմից ստեղծված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի դերը չի կարևորում այն բովանդակային տեսակից, որը ունի, թե ֆինանսական, թե կադրային, հա, եւ թե ուրեմն կարողությունների, եւ թե օրենսդրական, որովհետեւ մենք Սա ցուցիչ է։ Գիտեք, թե չէ, հակակոռուպցիոն կոմիտեին շատ լավ է հակակոռուպցիոն, որովհետեւ մեր մոտ բանը դրված է այն մարմինների վրա, ծանության կենտրոնը, հա, հակակոռուպցիոն ինստիտուտների, այդ ծանության կենտրոնը դրված է ավելի շատ պատժողական մարմինների վրա, իսկ կանխարգելող մարմին, դա մարդ կոչում, կանխարգել, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, ավելի շատ մեծ բան չի դրված, ծանության կենտրոնը դրա վրա չի դրված։ Դա մեր մենտալիտետից էլ է, գիտես, գնալիս։ Դե դա բան չի մասին, բայց մենտալիտետի հարց է, որ առաջին հերթին պատժելն է կարևոր, մեր մոտ այդ մտայնությունը։ Ուղղակի ասեմ, որ ես էլ թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվեմ, պարոն Սարգսյան, մենք բառացիորեն մոտ երևի 1 ամիս 2 ամիս առաջ պարբերաբար հաստիկների ավելացում անում ենք, որոշ ժամանակ առաջ եւս ավելացրել ենք հաստիկները ու հենց ուղված են եղել այդ հաստիկների ավելացումը բարևարկության ընթացիկ ուսումնասիրության գործընթացի պատճառով։ Կոնկրետ ներկա ամս 62 հաստիկ ունի հաստիկացուցակով հանձնաժողովը։ Ինչի՞ ոչ 162։ Պարոն Սակունց, ըստ էության, եթե մենք նաև ենք հանձնաժողովի գործառույթներին, մենք պետք է ոչ միայն նայենք հաստիկների թվին, այլ նաև հաշվի առնելով գործառույթների բնույթը եւ ցավալը, նրանց էլեկտրոնային գործիքների կատարելագործմանը, նույն եթե դուք ասում եք հայտարարում ենք, բայց ասեք, բայց դուք քանի տարի որ կողմ 4 տարի է կոռուպցիայի կանխարգելման, եթե կարելի է ավարտեմ, հա, պարոն Սակունց, տեսեք, մենք ունենք թվային գործիքներ հայտարարագրման համակարգի, այդ նույն պաշտոնատար անձանց քանակը ինքը հայտարարատու պաշտոնատար անձանց քանակը այնքան է, որ եթե նույնիսկ դուք սարքեք 100 հոգի հանձնաժողովի թիվը 160 հոգի, 200 հոգի, ֆիզիկական մարդկային ռեսուրսները բավարար չեն, դրա համար տարբեր ձևերով զարգացում են ինչպես հանձնաժողովի մարդկային, թվականակային, կազմային հարցերն են լուծվում, այնպես էլ թվային գործիքների վերայա ներդրում կատարվում, ու հավաստիացնում եմ ձեզ, պարբերաբար եւ հաստիկների ավելացման ձևով եւ այլ եղանակներով հանձնաժողովին հաստիկները ավելացի 22, բայց գումարը պետք է ավելացվի։ Վարչատրությունը հավաստիացնում եմ ձեզ, որ վարչատրությունը քաղաքացիական ներկայումս հանձնաժողովում քաղաքացիական ծառայություն է եւ համեմատած քաղաքացիական ծառայության այլ տեսակների հետ ինքը առավել որոշակիորեն ավելի դրական, ավելի բարձր է, բայց ընդհանուր առմամբ բարձրացության վերանայման եւ մնացածի սոցիալական կարգավիճակի եւ մնացած հարցերի վերաբերյալ ռազմավարությունը եւս ունի դրույթներ, որոնք մենք ապագայում դիտարկել ենք։ Մի բան ասեմ, Ալբանիայի մենք այցելության ժամանակ, ուրեմն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի լիազորությունները եւ այլն, բնականաբար այդ տրադեկում կիներ աշխատողը, գիտեք չէ, պաշտպանության ինչ բարձր աշխան ուներ։ Եվ այնպեսի լիազորությունների շրջանակ այնպես է, որ իր համար հատուկ անվտանգության միջոցներ ունի, որովհետև կյանքը վտանգի տակ էր, ընտանիքի անդամները բիզնես անել ընդհանրապես դա պարզ է, որևիցե հնարավորություն չունեն, ամուսինը, երեխաները եւ այլն։ Բայց ստանում է բարձր աշխատավարձ։ Որ բնականաբար, եւ ինքը պետության երևի թե նախագահի իրանք բանը, նախագահի պաշտոն վարչապետից բարձր ուրեմն պաշտպանվարության աշխանն էր։ Ոչ թե զուտ բանի մար, այսինքն ինկուբատորի մեջ պահում էին,
այլ գործառույթների իրականացում եւ մարդ եւ դա միշտ մրցույթով էին բանանում։ Քաղաքացիությունը բավական մեծ դեր ունի։ Հանրահաշվողի վերաբերելի հարցին վերջապես հնարավորություն ունենամ արձագանքելու, ավելի կարևոր հարցեր են իրականում քննարկվում, բայց քանի որ անդրադարձանք, խնդրում եմ սպասեք հիմա։ Կամ եթե ավելի բարձր աշխատավարձ ստանաք, ավելի արդյունավետ կաշխատեք։ Տեսեք, ինձ թվում է նախ Եփրեմ ջան, պարոն Սաքունցի դիտարկումը մի քանի հաստիքի ավելացմանը չէր վերաբերում, այլ հանձնաժողովի լայն լիազորություններին ու դրանց իրականացման, պատշաճ իրականացման հնարավորության ապահովմանը։ Այս մասով ասեմ, որ հանձնաժողովը իր հերթին տարբեր հարթակներում բարձրացնում է հարցը, ոստի խնդիրը աշխատավարձը չի եւ խնդիրը ընդհանրապես հաստիքների թիվը չի, այլ գործունեության բնույթը, դրանով պայմանավորված աշխատակիցներին, հատկապես ռիսկային գործողություններ, գործառույթներ իրականացնող աշխատակիցներին սոցիալական եւ ապահովության երաշխիքներ ապահովելն է, ինչը հնարավորություն կտա նաեւ անկաշկանդ իրականացնել այդ բոլոր գործառույթները հաշվի առնելով գործունեության բնույթը, ինչպես կոռուպցիայի դեմ պայքարում ներգրաված մյուս ինստիտուտների պարագայում է։ Ընդ որում, սրան անդրադարձել է նաև միջազգային գործընկերները, Գրեկոն վերջին զեկույցի շրջանակներում անդրադարձել է հանձնաժողովի եւ կարողություններին եւ հաստիքների համալրման խնդրին, նշելով, որ պետք է ապահովեն բավարար ռեսուրսներ, միջոցներ իրականացնելու ամբողջ ծավալով լիազորությունները։ Բայց դրանից առաջ ավելի կարևոր հարց է ինքնաստավության քննարկում կապված ելի պետական գնումների ոլորտի հետ, ինչը շատ փող կապակցված է նաև պարոն Հոկտանյանի նախորդ հարցի հետ կապված, հա, իրազեկման ու կրթության։ Մենք ասում ենք, որ օրինակ դպրոցներում կարիք չկա այս պահին զուգահեռ իրազեկման կամ կրթության աշխատանքներ անել, քանի դեռ այդ բարձր մակարդակի high level corruption-ը ոնց որ չեն հաղթահարել, բայց ասեմ, որ հանձնաժողովի գործունեության, քանի որ առանձին մի բլոկը հենց կրթությունն ու իրազեկումն է, մենք ունենք շատ մեծ իրազեկման բաց հենց պաշտոնյաների շրջանում, հանրային ծառայողների շրջանում, այսինքն եթե այս մարդկանց դիտույթում ունենք իրազեկման խնդիր, բնականաբար մյուս ավելի ցածր ոլորտներում իրազեկման պակասը եւ դրա լրացման կարիքը իրոք ունենք, ու սա վերաբերում է հենց նաեւ պետական գնումների գործընթացներին, այստեղ նաեւ իրազեկման բացը պայմանավորված է նրանով, որ գնումների մասին օրենսդրությունը եւ վստահության հանրային ծառայության մասին օրենքը որոշակիորեն խզում ունեն, այն իմաստով, որ այդ բոլոր մեր քննարկած դեպքերը առանձին, հա, գնումների փոխկապակցված անձանց մասնակցության, գնումների մասին օրենսդրության իմաստով որևէ խնդիր չի առաջացնում, այսինքն այնտեղ շահերի բախումը չի վերաբերում ղեկավար պաշտոնից զբաղեցնող անձանց, պատվիրատուին, ու վստահության շատ սահմանափակ այն, ինչը հանձնաժողովը եւս բազմիցս բարձրաձայնել է, ու այս պահին նաեւ ֆինանսների նախարարության գործընկերների հետ գնումների մասին նորորենք մշակման շրջանակներում այդ խնդիրները բարձրացնում ենք, որպեսզի շահերի բախումը օրինակ չվերաբերի միայն գնահատող հանձնաժողովին, այլ վերաբերի պատվիրատուին, չգիտեմ, նախարարին, ով որ փաստացի չի ստորագրում պայմանագիրը, բայց հանդիսանում է նաև գնման ելքի վրա ազդեցություն ունեցող մարդու հետ, շատ մեծ խնդիր է։ Այնպես որ այդտեղ ոչ միայն մեր կողմից օրենսդրական փոփոխությունների կարիք կա, այլ ընդհանրապես գնումների ոլորտի համակարգային փոփոխության հարց է։ Ինչին անդրադարձանք, ես նաև մի կարևոր բան եմ ուզում նշել հանձնաժողովի ներկայիս գործունեության հետ կապված, քանի որ գնումների ոլորտը ստեղծության շատ ռիսկային է գնահատվում նաև կոռուպցիոն ռիսկերի տեսանկյունից, եւ քանի որ մեր ունեցած кейսերի մեծ մասը ինչ որ կերպ վերաբերել են համայնքային պաշտոն զբաղեցնող անձանց, համայնքի ղեկավարներին, հա, որոնք որ նաև դուք նշեցիք, 2024 թվականին հանձնաժողովը իրականացնում է համայնքների ղեկավարների, խոշորացված համայնքների ներկապահից, նաև տարածքային մակարդակում մարզպետների, մարզպետների տեղակալների անհամատեղելիության պահանջների պահպանման համալիր ստուգում, ինչը ոչ միայն անհամատեղելիության պահանջները, այլ ենթադրվում նաև շարի բախման կարգավորումների պահպանմանը հետևել է այդ թվում գնումների գործընթացին մասնակցությունը։ Այս պահին մշտադիտարկում արդեն սկսել ենք ընթացքի մեջ է, եւ մինչեւ դեկտեմբերի վերջ կունենանք շուրջ 102 պաշտոնատար անձի վերաբերյալ ավարտված ուսումնասիրություն եւ կհրապարակենք արդյունքները, ասաստայության ցույց է տալիս, որ խնդիրը ոչ միայն առանձին լրատվականների ուշադրության կենտրոնում է, այլ համարվել է համակարգային հանձնաժողովի կողմից եւ որոշել ենք որպես թիրախային խումբ այս տարի հենց իրենց ներառել։ Շատ կարճ, պարոն Հոկտանյան, որտեղ երկու բան ասեմ, շատ բան կասեմ, բայց երկու բան երևի նշեմ։ Նորից վերադառնալով մեր սիրելի Գոլդա Մեյրին, կա մի շատ կարևոր բան, որը մեր մոտ չկա, իսկ Իսրայելում կար։ Բայց հայերին շատ են նմանեցնում, չէ, հրեաների։ Այդ էլ սխալ են անում, շատ մեծ սխալ են անում։ Գոլդա Մեյր ընդհանրապես Իսրայելի էլիտան հասկանում է, որ իրենք թշնամական շրջափակման մեջ են, եւ կյանքի մահու հարց է։ Մեր մոտ այդ դիտարկումը չկա։ Եթե դա չկա, չկա ոչ կոռուպցիայի դեմ լուրջ պայքար, ոչ իրա։ Ես շարունակում եմ գտնել, որ մենք էլ շատ դաժան միջավայրում ենք գտնվում, այս հարավային Կովկասը այդ միջավայրն է, եւ բնականաբար մենք պետք է շատ ավելի լուրջ լինենք, եւ այո, պետք է կոռուպցիան համարի պետական դավաճանության համարժեք հանցագործություն, որ այդպես չի այժմ։ Սա մեկ։ Երկրորդն էլ ասեմ, եւ երևի այլևս չեմ շարունակի։
Երբ որ մենք ասում ենք կանխարգելում եւ այլն, մենք չմոռանանք այդ 3 բաղադրիչները կանխարգելում, քրեական հետապնդում, բացահայտում քրեական եւ կրթություն։ Այս ամենը համակարգային ձևով պետք է իրականացվեն։ Շեշտը դնել միայն կանխարգելման վրա եւ չպատժել, կամ պատժել եւ չկանխարգել, դա հնարավոր բան չի։ Հետո նոր արդեն այդ երկուսը, երբ որ նորմալ մակարդակի հասնեն, անմիջապես այնտեղ սկսել կրթության մասին մտածել։ Իսկ այո, չինովնիկներին եւ ասենք այդ նախարություններ, համայնքային այնտեղ առաջին մանավանդ համայնքապետարաններում առաջին հերթին հիմակվանից սկսել կրթելը։ Հետո նոր իջնել դպրոցներ, մանկապարտեզներ եւ այլն։ Երևիսանում ավարտ։ Սկսենք վերևից, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ Համեկ Պլյուսի ուղիղ եթերում բանավեճն է կոռուպցիան Հայաստանում թեմայով, որն իրականացվում է արդարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձոր գրասենյակը եւ Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների կազմակերպությունը։ Բանավեճին մասնակցում էին Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Վարուժան Հոգտանյանը, Արդադատության նախարարության հակակոռուպցիոն քաղաքականության մշակման եւ մոնիթորինգի վարչության պետի պաշտոնակատար Եփրեմ Կարապետյանը եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հանրային ծառայողների վարքագծի վերահսկողության վարչության պետի պաշտոնակատար Տիգրանուի Խալաֆյանը։ Շնորհակալություն մեր բանավեճին մասնակցելու համար։